Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Պարոն Ավինյան, երեկ երեկոյան երեխաներս Լեոպոլդի մուլտիկն էին նայում, խորհուրդ կտամ, դուք էլ նայեք անկեղծ։ Այսօր ես եկել էի նիստերի դահլիճում, վերջում կասեմ ինչի համար եմ խորհուրդ տալիս, որոշեցի, որ տարին ամփոփում ենք, կոստյումով գամ, վերջապես ասի, կարող փողկապ էլ կապեմ, կարող այս մարդիկ վերջ վերջո խելքը գլուխն են հավաքեն, նորմալ ամեն ինչը լինի բան, բայց այսօրվա այս պատկերի մեղավորը դուք եք։ Քանի անգամ եմ ասել, որ եթե ինչ որ մի հատ սենց իրավիճակ է ստեղծում, այդ իրավիճակի ստեղծողը իշխանությունն է։ Եվ այսօր հերիք չի ստեղծողը դուք եք այդ իրավիճակի, այդ բոցը գցողն էլ եք դուք, էլի։ Շատ լավ գիտակցելով էլի, որ դիմացը մարդիկ են, որ մեկը ասեք 15-ը հետ եք ստանալու, մի արեք այտենց բաներ։ Պարոն Խաչատրյան, այս տեմպերով որ շարունակեք, ձեզ աղջիկ չեն տա։ Երբ որ խոսում էիք մանկապարտեզից, երբ որ խոսում էիք մանկապարտեզից, իմիջիայլոց երեկ չառաջի օրը Կիլիկիայի մանկապարտեզի բացմանն էի։ Պրոստը ձեզ չտեսա, այդ ինչ ֆենոմենալ լուսավոր փողոցով թույն մանկապարտեզ էր։ Կիլիկիայի մանկապարտեզը, որ պարոն Ավինյանը երեխեքին հավաքի ուրա էր գոռում, նկարվում էր, այդ մանկապարտեզի։ Երբ որ խոսում եք մանկապարտեզից, բյուջեի ժամանակ բմբուլներ եք համբունն են տալու այդ մանկապարտեզների հետ կապված հարցին։ Տարիներով թվերով, որ տարին ինչ եք խոսել ու չեք արել։ Երբ որ խոսում եք փողոցը արդիականացված է, ախպերական, կարող է դուք ուրիշ երկրից եք, այդ եմ ուզում հասկանամ, էլի։ Լուրջ եք խոսում դուք։ Մի հատ իրիկունը հելեք միտեղ ֆռացեք, բայց նարկոմանիան խի՞ է ծաղկում այս երկրում, որովհետև փողոցները մութ, քոռ, մարդ գնում է, որտեղ տենում ես մեկ ինչ որ մեկը մի բան է տանում, թաղում ու պահում։ Այդ լուրջ եք դուք խոսում։ Ուրեմն շարունակեմ, այդ որ տառապում եք, թե Մեսրոպը ոնց ա լինելու պատգամավոր, ինչ ա լինելու, ի գիտություն ձեզ, Մեսրոպի համար միշտ պատգամավոր դառնալը հասանելի ա եղել։ Կլիներ 17 թվականին, 21, թե վաղը օրինակի համար, բայց դա պետք է լինի ժողովրդի պահանջը։ Ես ինքնանպատակ դրա խնդիրը չունեմ։ Առավել եւս այդ խնդիրը չունեմ, որ գնամ կայանամ, որ պատգամավոր դառնամ։ 100 անգամ ասել եմ, 101 անգամ էլ ասեմ։ Ձեր ասած բոլոր մարդկանց հետ ունեմ հարաբերություններ շատ ջերմ։ Ցավում եմ, բայց ձեր ղեկավարի հետ էլ եմ ունեցել հարաբերություն, որը ասես քոքից կտրել եմ։ Հասկացաք ինձ։ Ու երբևիցե ի տարբերություն ձեզ, ես չեմ խուսափել իմ հարաբերություններից։ Լավ, էլի ամոթ ա, տենց բաներ մի խոսած։ Քանի անգամ ասեմ, իմ անձի հետ բան եք ասել, հա, ասում եք, հա, կրա, հա, իմիջիայլոց են 105 մանկապարտեզի բացմանը երբ եք ինձ կանչել։ Հե՞։ Երբ։ Երբ։ Չի կարելի, էլի ժողովուրդ։ Պարոն Ավինյան, հետ վերադառնամ Լեոպոլդի մուլտիկին, էլի, այդ մուլտիկի մեջ ասում է, ребята, давайте жить дружно, էլի։ Հիմա ուզում եմ հասկանամ ձեզ, էլի, դուք օրինակի համար որ գալիս եք, էլի, փոխանակ ստեղծեք պայմաններ, որ հարթ, նորմալ, եկել եմ առաջի ելույթը, քաղաքական ելույթ եմ, մի հատ խնդրում եմ, էլի, Կճոյանին զանգեք, թող գա իր այդ խմբի ժողովրդին հանգստացնի, էլի։ Բենտլիով։ Ես խոսում եմ, քաղաքական ելույթ եմ ունենում, դուք տեղից այն բաներ, այդ թեմային էլ եմ անդրադառնալու, քաղաքապետարանի աշխատողները, որ աշխատանքային ժամին զվռնում են ստեղ այնտեղ։ Այդ թեմային հաջորդ անգամ եմ անդրադառնալու։ Իմ ասածը էդ էր, էլի, մի ստեղծեք մի իրավիճակ, որ մարդու զզվանքը գա, որ քաղաքացին նայի ու նողկանք ապրի։ Չի կարելի, ժողովուրդ։ Ուղղակի չի կարելի։ Իսկ Միքայել ջան, իմ հետ խոսալուց խնդրում եմ, էլի, մի քիչ ամեն ինչը ասենց բռնի, էլի չափը։ Քաշայինը բռնի, էլի, խնդրում եմ։ Շնորհակալություն։